Ողջույն բոլորիդ, ես այսօր որոշեցի մեր սովորական վլագը տեղադրելու փոխարեն ձեզ հատուկ հաղորդագրությամբ դիմել, հատուկ կարճ տեսանյութով, ուղղակի որպեսզի ասեմ, թե ինչ է կատարվում, ինչ մտքեր ունեմ, ինչ էմոցիաներ ունեմ Երևանում, Հայաստանում կատարվող իրադարձությունների հետ կապված. Պատրաստել ենք 1-2 շատ ուրախ բովանդակության վլագեր, բայց այս պահին դրանք չենք թողարկի, մինչև որ պարզություն կմտնի և կխաղաղվի իրավիճակը Հայաստանում։ Այսօր լցված եմ անհանգստությամբ, բնական է, և շատ եմ ուզում, որ բռնություն չլինի, զոհեր չլինեն, միայն այդ մասին եմ մտածում։ Երևի նկատել եք, ես քաղաքականության մասին չեմ խոսում գրեթե երբեք, և կարծիք չեմ արտահայտում, հաճախակի հենց այն պատճառով, որ շատ տեղյակ չեմ, և եթե մի բանից լավ տեղյակ չես, ամբողջ պատկերացում, ամբողջական պատկերացում չունես, ես կարծում եմ, որ ավելի լավ է քիչ խոսես կամ չխոսես։ Մենք ֆիզիկապես հեռու ենք Հայաստանից, և շատ բաներ կա, որ դա էլ արդեն խոչընդոտ է հանդիսանում, շատ բաներ կա, ես միգուցե լավ չեմ պատկերացնում։ Ամեն դեպքում կա մի համընդհանուր համամարտկային ճշմարտություն. ազատության և արդարության համար պայքարը մարդկության ամենաազնիվ և վեհ մղումն է, որ արժանի է հարգանքի։ Ես շատ կուզեմ, որ մեր այսօրվա կառավարությունը հարգանքով վերաբերվի ժողովրդի ձայնին և բողոքին, և որոշումներ կայացնի, որոնք հիմնված կլինեն ոչ թե վախի կամ ագահության վրա, այլ խղճի և գիտակցության վրա։ Ցույց ունեմ, որ իրավիճակը խաղաղ և ճիշտ լուծում կգտնի, և մենք շատ շուտով շարունակենք մեր սովորական ընթացքով մեր վլագերը։